har kore ortun sur kokun amen patame aynpes vor martı ambogchovin arogch oshi tega hivanchi oshi banatshi tsavum akel hankarts miamik kam patuk tuin akhumum ev ambogch marmina sksma pchanar amen tega sksma tsaval ev ira organizm sksma khaykhavel ev շատ հաճախ թույն խմող մարդը կամ ունավորված մարդը հասնում է մահվան։ Ինչի՞ց է այսպես լինում։ Որովհետև մարդը առողջ էր, կարծես ոչ մի խնդիր չուներ, բայց դրսից թույն եկավ, թույն որ սկսեց իր օրգանիզմը, իր մարմինը քայքայել։ Այսպես է նաև մեղքը։ Աստված մեզ առողջ ստեղծեց, բարի ստեղծեց, իր նմանությամբ և կերպարով, չէ՞, այսինքն բարի, հոգևոր, սուր, ամբիծ, բայց մեղքը եկավ մեր մեջ, կարծես այս թույնը լիներ, Եվ սկսեց մեր հոգին այսպես քայքայել ու փչացնել։ Այսօր կկարդանք մի փոքրիկ հատված Հովհաննես Ավետարանից և կխոսենք այս թույնի մասին։ Եվ ինչպես Մովսես անապատի մեջ օձը բարձրացրեց, այնպես էլ պետք է մարդու որդին բարձրացվի, որպիսի ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ով նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետև Աստված իր որդուն չուղարկեց աշխարհ, որ աշխարհը դատի, այլ որ աշխարհը նրանով փրկվի։ Նա, ով հավատում է նրան, պիտի չդատապարտվի, և ով նրան չի հավատում, արդեն դատապարտված է, որովհետև չհավատած Աստծո միածին որդու անվանը։ Եվ սա է դատաստանը, որ լույսն աշխարհ եկավ, և մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, որովհետև իրենց գործերը չար էին։ Այս պատմությունը Հովհաննեսի Ավետարանի երրորդ գլխում է գրված, բոլորս լավ գիտենք, Նիկոդեմոս անունով մի շատ հայտնի փարիսեցի, Իսրայելի վարդապետ, եկավ Հիսուսի մոտ և ուզում էր Հիսուսից իմանալ հավիտենական կյանքի գաղտնիքը, որովհետև նա տեսնում էր, որ Աստված իրենց օրենքը տվել է, իրենք օրենքը պահում են, աշխատում են պահել, շատերը չեն, մեծ մասը չի կարողանում պահել, մեծ մասն էլ, որ պահում է կարծես թե արտաքնապես, բայց էլի տեսնում են, որ ինչ-որ մի բան են չի, ինչ-որ մի բան իրենց չի հերիքում, որպեսի փրկվեն։ Եվ վարդապետ էր եկել, և տեսնելով Հիսուսի արածները, Հիսուսի խոսքերը, Նիկոդեմոսը հասկացել էր, որ հնարավոր չէ ես մեկը աստուց չլինի, ասես գնամ հարցնեմ, տեսնեմ ինչպես պիտի ես հարցը լուծենք։ Եվ Հիսուսը օրինակ բերեց անապատում բարձրացած Մովսեսի ենոցին, հիշում եք չէ՞ պատմությունը, երբ որ անապատով Իսրայելը քայլում էր, դուրս էր եկել, ուրեմն Եգիպտոսից գնում էր դեպի Քանանի երկիրը, խոստացված երկիրը, տրտնջացին Աստծո դեմ, և Աստված թույլ տվեց, որ օձերը գան և խայթեն Իսրայելի ժողովրդին, խայթում էին, մեռնում էին, և Իսրայելը աղաղակեց Մովսեսին, ասեց, խնդրում ենք մի բան արա Աստծուն, մի բան ասա, թող մեզ փրկի, և Աստված Մովսեսին ասեց, կվերցնես մի բղնձեոց, կձուլես, կդնես փայտի վրա, և ով որ դրան հավատնայի, ուրեմն իր խայթոցից կազատվի, եթե օձը կծում էր մարդուն, նայում էր այդ բղնձեոցին և լավանում էր։ Սա լոգիկայից դուրս, տրամաբանությունից դուրս մի բանա, բայց փաստով փաստվել այս բանը, ամբողջ Իսրայելը վկա է եղել, մի միլիոնից ավել, երկու միլիոնից ավել ժողովուրդ այս բանը տեսել է, դենց չի, որ այսպես բոլորը տեսել էին և պատմել էին իրանց ձավակներին, ասում են, եկավ ինձ օձը կծեց, բայց այդ պղնձի օձին և լավացա, տղեն կարար ասեր, թորը կարար ասեր, ոնց կարա տենց բան լինի, պղնձի օձին ի՞նչ ա պղնձի կտորը, որ քեզ բուժի, պղնձի կտորը ոչ իմանալ չի և չի կարա բուժի, բայց Աստված էր ասել այս խոսքը, այս պղնձի կտորի հետևը կանգնած էր Աստծո խոսքը, Աստծո խոստումը, և սա այս խոստումանը և Աստծո խոսքին պետք է հավատով մոտենային, այս հավատն էր, որ Աստծո խոսքի զորությունը կենթանի էր դարձնում մարդու մեջ, և այս պղնձեոցին նայելով, Աստծո խոսքը կատարելով մարդը բժշկում էր։ Շատ հաճախ Աստված մեզ բաներ ասում, մեզ թվում է ոնց կարա այսպես լինի, և լոգիկան կարծես թե մեզ ասում է այսպես չի կարա լինի, բայց Աստված այդ իր խոսքի հետևում կանգնած, երբ որ Աստված ասում է, մենք լոգիկային մեջ չվստահենք, ով որդյակին մի վստահիր քո մտքին, մի վստահիր քո հասկացողությանը, միշտ Աստված ավելի բարձր է, քան մեր ցանկացած լոգիկան,
կան աշխարհի ամբողջ հավաքական լոգիկան։ Աստված միշտ ավելի բարձր եւ Աստծո խոսքը զորություն ունի։ Օծը, որ կծում էր, ինչ էր լինում։ Օծը ինքը, որ նայես օծին, ինքը անվնաս մի բան է։ Թույլ մի հատ տակար բան է, կարաս բռնես, ինձ քարկապ կծես բան, չէ՞։ Բայց օծի զորությունը իր թույնի մեջ է։ Օծը ինքը եթե թույն չունի, այն օծերը, որ թույն չունեն, քուչ երեխեքը գնում բռնում խաղում են գծում են ծոցները, չէ՞։ Վտանգավոր բան չի ինքը, ոչ մի բան չի կարանի։ Բայց օծի զորությունը իր թույնի մեջ է։ Եվ այդ թույնը ինչ ա լինում, երբ որ օծը կծում ա, թույնը գիտեք ինչ ա լինում։ Մտնում ա մարդու արյան մեջ։ Հա՞։ Արյան մեջ ա, չէ՞, մտնում։ Եվ արյունը սկսում ա այդ թույնը տարածել ամբողջ օրգանիզմը։ Այսինքն արյունը սկսում ա համագործակցել այդ թույնի հետ։ Արյունը, որ մեր կյանքի աղբյուրը պիտի լիներ, դառնում ա մեր մահվան աղբյուրը։ Եվ արյունը, որ մեր օրգանիզմի ցանկացած անդամ, ցանկացած օրգան արյունը մտնում, այդ թույնը սկսում է մտնել այդ ամեն օրգանների մեջ։ Դրա համար օծի կծած օծի թույնը, եթե մանավանդ մեր թույնը ուժեղ թույնն է, անմիջապես մարդուն պարիշադարձնում, հիվանդացնում է, մահացնում է եւ այլն։ Դրա համար Հիսուսը խոսած այս բանը հիշացրեց Նիկոդեմոսին, Նիկոդեմոսն էլ հրեա էր, լավ գիտեր այն հիմնական օծի մասին, որը Եդեմի պարտեզում եկավ ու թույնեց Ադամին ու Եվային, չէ՞։ Ստեղծված էին Աստծո պատկերով, Աստծո նմանությամբ, անմեղ, անկեղծ մարդիկ, սուրբ մարդիկ։ Օծը եկավ, Սատանան օծի կերպարանքով եկավ եւ ինչ ասեց՝ կասկած դրեց Աստծո խոսքի հանդեպ։ Կասկած դրեց։ Մենք անհավատությունով գլորվեցինք սարից, երկնքից։ Հիմա պետք է հավատով բարձրանանք։ Ինչը որ մեզ գցեց, դրա հակառակով մենք պետք է բարձրանանք։ Եվ այսպես Նիկոդեմոսը հիշեց այս պատմությունը Եգիպտոսից դուրս եկած հրեաների, հիշեց Եդեմի պարտեզի օծը եւ հասկացավ, որ թույնը իրանց ներսում է։ Ահա թե ինչի օրենքը չի կարողանում իրանց փրկի։ Մեղքը իրանց ներսում է, ցանկացած մարդու ներսում է։ Մի նոր գաղափար էր սա իրանց համար, հրեաների համար։ Հրեաները չէին մտածում, որ մարդը ծննդով մեղավոր է։ Իրանք մտածում էին, որ կդաստիարակենք, օրենքով կդաստիարակենք, ճիշտ ձևով տեսերը կպահենք, զոհերը կանենք եւ այսպես մարդը կփրկվի։ Բայց կյանքը ցույց տվեց, որ այդպես չէր։ Թե իսրայելի պատմությունը, որ անդադ վազում էին գնում էին հեթանոսական գուրքերին, թե անձնական մարդու պատմությունը ցույց էր տալի, որ այդ ծեսերը, այդ մեղաները ժամանակավոր են։ Մարդը ներսում խնդիր ունի եւ Հիսուսը բացատրեց, որ մեղքն է մեր խնդիրը, մեր ներսում եղած մեղքը, եւ այս մեղքի հարցը պետք է լուծվի։ Ինչպես որ օծը կծում է մարդուն, ինչ որ մարդը թույնը ընդունում է եւ այս թույնը սկսում է մարդուն անհանգստացնել եւ չարչարել, այդպես էլ մեղքը մեզ սկսում է չարչարել։ Մենք ցանկացած մարդ, որ այստեղ նստած ենք եւ կանգնած ենք, մեր մեղքն է մեզ չարչարում։ Ինչա մեղքը։ Սա մեր հպարտությունը, նախանձը, մեր այսպես տարբեր մեղքերը, որ գիտեք, մարդուն չարչարում են։ Եկեք մեկ-մեկ չէ, կամ մի քանի մեղք այսպես նայենք իրար։ Օրինակ, մեր հպարտությունը, ոնց է մեզ չարչարում։ Հպարտ մարդը ուզում է, որ անդադ իր մասին խոսա, անդադ ինքը առաջինը լինի, եւ երբ որ այսպես չի լինում, ինքը չարչարվում է սրանից, նեղվում է։ Հանկարծ ես մի ընկեր ունեի, որ մահացավ Մոսկվայից էր։ Ինքը իր վկայության ժամանակ մի հետաքրքիր բան պատմեց, ասում էր, ես ֆիզիկոս էի մասնագիտությամբ, եւ մի պահ եկավ իմ կյանքում, սա մինչեւ ապաշխարելն էր, էլի ես պատմում, ասա մի պահ եկավ իմ կյանքում, որ ես հասկացա, որ ես մեծ ֆիզիկոս չեմ դառնա, ասես միջին կարգի տենց ֆիզիկոս կմնամ եւ կմեռնեմ։ Ասում էր, ես լրիվ հստակ գիտակցեցի, որ ես հայտնի գիտնական չեմ դառնա, հայտնի ֆիզիկոս չեմ դառնա, այսպես կմնամ այս մակարդակի վրա։ Եվ ասում եմ, այս բանը ինձ ուտում էր ներսից, որ ես ինչի պետք է հայտնի չդառնամ, ինչի պետք է լավ ֆիզիկոս, ինչի ցես իմ նման լիքը ցես միջին կարգի ֆիզիկոսներ կան եւ այլն։ Եվ ասում եմ, մի պահ էր եկել, որ երբ որ իմ կողքը ինչ որ մեկին գովում էին, ասում եմ, ես վատանում էի։ Եվ այս բանը ասում եմ, ես չէի նկատում, իմ կինը նկատեց ու ինձ ասեց, Միշա, դու նկատել ես, որ երբ որ ինչ որ մեկից խոսում են, գովում են, դու վատանում ես, ինչ որ կապաղում ես, սկսում ես անպատվել մարդկանց։ Ասում եմ, նկատեցի, որ իրոք էսպես է։ Շատ հաճախ գիտեք, մեղքը մեզ բաների ա տանում, մենք չենք նկատում, մենք մտածում ենք էսպես է, բայց
lava or kovkits megalinie mes hushies bane. Եվ ահա ասում է տեսա որ ներսից մի բան է կատարում եւ չեմ կարողանում ես սա սրանից ազատվեմ։ Եվ երբ որ ճանաչել է Հիսուսին, առաջերտին աղաչել է որ Աստված իր մեջ է հպարտության մեղքը կոտրի եւ ինքնասմա միջև աղոթում է որ ես բանը եւ Աստված հատուկ այցելություն էր արել եւ իրան խաղաղություն էր տվել եւ ասում է հիմա ում մասին էլ որ խոսում են գողում են ուրախանում եմ արդեն ծուր Աստված բժշկել էր ես չարիքից իրա։ Ահա այսպես մարդը տանջվում է։ Տանջվում է նաև ուզում է, որպեսի, քանի որ հպարտ մարդ ուզում է, որ իր մասին խոսեն, իրան գովեն, բան ինքը չարչարվում է սրա համար։ Ուզում է բոլորին հաջողյան, ուզում է բոլորի մոտ լավ է եղա եւ այսպես տարապում է այս բանը, ոնց էս մեկին սենց ասի, ոչ այն մեկին սենց ասի, սենց այս մեղքը, այս հպարտության մեղքը մարդուն չարչարում, տարապացնում է։ Վերցնենք նախանձը։ Նախանձ մարդը ինչ է անում։ Տեսնում է մեկ ինչ-որ բան ունի, նախանձում է, չէ՞։ Նույնիսկ նախանձ մարդը կարչունի, գիտեք ինչ կան բան ունի։ Կարա մեկը լիքը բան ունենա, լիքը։ Մի հատ աղքատ մի բան ունի, երկրորդ բան ունենա, նախանձի հետ երկրորդ բանի։ Որտեւ էս նախանձը մարդը, ոնց որ ասած, նախանձն ա ղեկավարում, կառավարում մարդուն։ Այդ մարդը ինքը կարող ամաչել իր այս բանից, բայց ինքը իր անզորը։ Այս թույնը, այս մեղքը, որ մեջն է, արդեն աշխատում է։ Թունավորել է կյանքի բուն էությունը, արյունը կամ հոգևոր արյունը, հա, մեր հոգին թունավորել է այս մեղքը։ Եվ նախանձ մարդը չի կարողանում հանգիստ դնի։ Նախանձում է, քայքայվում է իր ներսը, տարապում է, ինչպես որ օձի խայթած կամ թույն խմած մեկը ներսը այսպես տարապում է, չարչարվում է եւ այլն։ Բարձրամիտ մարդը, որ այսպես բարձր բաներ ամտածում, իրան դնում է ես ինչի տեղ, չէ՞, տարապում է, չարչարվում է, ինքը ուզում է ոչ մեկին ոչ մի ձեւի չի կարողանում ոչ մի բան սովորել, որտեղ ինքը մտածում է ես ով եմ, ամեն ինչ ով որ ինձ բան սովորացնի։ Ես բոլորից շատ բան գիտեմ։ Եվ այսպես միշտ մնում է այդ նույն մակարդակի վրա, ոչինչ մեկ չի կարողանում սովորի եւ չի կարողանում ուրիշին սովորացնի, որովհետեւ ինքը բարձրամիտ է, ինքը բարձրից է նայում մարդկանց։ Մեծամիտ է, այո։ Եվ ուրիշ մեղքեր, օրինակ ընչակհաղթությունը կամ ագահությունը, հա՞, մարդը իշխան ունենում է, չի երիկում իրա։ Եվ մարդը իշխան ասես աշխատում է, չարչարվում է, որ ձեռք բերի, շատ ունենա, շատ ունենա, շատ ունենա, հետ այսպես չարչարվում, տարապում ամբողջ կյանքը, որ շատ ունենա, բայց իմաց չկա, մարդը չի, կամ հասկանում է, կամ չի հասկանում, էական չէ, սնչակախտությունը իրան բրդում է սրան, ուղորդում է սրան, որ շատ ունենա, իմանալով հանդերձ, որ ով որ իրանից առաջ ունեցել է, ամեն բոլորը թողել են եւ գնացել են, ոչ մեկ իրան ոչ մի բան չի տարել, ժողովուրդներ ասում է, չէ, ագահ մարդու աշկը ցակե մի բուրհովը կկշտացնի, իբր թե մինչև մեռնելը չի կշտանա, էլի էս այ իմաստը։ Մի բուրհովը այնա, որ գցում են վերջ ժամանակ։ Մարդը չի կշտանում, մարդը իմանալով հանդերձ, որ ոչինչ իր այդ չի տանելու, ինչ որ ինքը կուտակի մեկա թողելու աստեղ, ամեն դեպքում այս ագահությունը, այս ընչակհաղթությունը ստիպում է որպեսի մարդիկ։ Եվ մարդիկ տներ են ունենում 10 հատ, 20 հատ, 100 հատ, մեքենաներ, բան, իրանց կողքը մարդիկ հացի փող չունեն, շոր չունեն, Մարդը այդ ընչակհաղթությունը իրան բան անում, ասում ոչինչ, էլի ունեցի, կարող է պակասի, կարող է ինչը պետք է պակասի, կամ ինչ ես անում, չէ՞։ Առաջ մեր պապերը, մեր հայրերը պատմում էին, որ սովետի ժամանակ էր աղքատություն էր, մեծերը պատմում են, ասում են, տունը միած կամ հանրակացարանը միած շալվար կարող առավոտյան արթնանում էր, հագնում էր, գնում էր, կամ միած շոր կար, այսպես մի քիչ կատակ, մի քիչ լուրջ պատմում էին այս բաները։ Հիմա մարդիկ բացում են այս գարդիրոբը, նայում են շորերը շարած, ասում են հակնելու բան չկա։ Այդ ինչի՞ չկա, հակի էլի անպայման ամեն օր նոր շոր պետք է հակնես։ Հա լավ է որ ունենաս հակնես, բայց ինչի՞ չկա։ Ավետարանը մեզ ասում է, հագուստ եւ սնունդ ունենալով բավարարվեք։ Մենք ինչի՞ չենք կարողանում բավարարվել, որովհետեւ մեր ներսը այս թույնը կա, մենք ուզում ենք ավելի։ Եվ մենք հակնելու բան չունենք, չակերտավոր, ուտելու բան չունենք, ոչ մի բան չունենք։ Եվ երբ որ գնանք երկինք, Աստված դիմի այս դատի, տեսնի ինչ ենք ունեցել եւ ինչ ենք մենք բանալ։ Եվ այս ցանկությունները, այս մեղքերը, այս տարբեր տեսակի, ուրեմն թույնը, որ մեր մեջ նստած է, մեր մեջ բան առաջացնում, որ մեզ կտրում Աստվածային կյանքից։ Մենք սկսում ենք մուննաթ գալ Աստծո վրա։ Սկսում ենք նեղվել Աստծո։ Նույնիսկ մենք քրիստոնյաները, որ աղոթք ենք անում, ասում ենք, Տեր Աստված, ինչի՞ չես դսում իմ աղոթքը։ Ես ասում եմ, բան ուզեցել եմ, ինչի՞ չես տվել ինձ։ Սկսում ենք Աստծո վրա մուննաթ գալ։ Սկսում ենք նեղվել Աստծուց։
մենք արդեն մի հատ դիրք են գրա, որ Աստված մեզ պարտական է, եւ մենք եւ ինքը մեզ պարտքա եւ կարծքերը չի վճարել, եւ սկսում ենք նեղվել։ Էսի ես ինչ եմ ասում, սիրելի քույր Երբանի, շատ եմ լսեք, մի խոսեք իրար հետ։ Էսի ես ձեզ ասում եմ, որպեսզի մենք տեսնենք արդյոք մենք ինչ ենք աղոթում։ Արդյոք մեր աղոթելուց մենք նեղվում ենք Աստծո վրա։ Թե ընդունում ենք ինչ որ Աստված տալիս է մեզ իր ձեռքից որպես այսպեսին, թե մենք վստահում ենք Աստծուն, որ Աստված տալիս է մեզ այն ինչ որ մենք ինչ կարիքը որ մենք ունենք։ Չգիտեմ, եթե վստահում ես, լավ է, բայց աղոթ քարա թող Աստված բացի մեր սիրտ, քո սիրտը, որպեսզի տեսնես քո ներսը, որտեղ մինչև չտեսնենք, չենք երաշխի։ Հա, այսպես թույնը, երբ որ մարդը թունավորվում է, հիվանդանում է, ի՞նչ անում։ Հմ։ Գնում է բժշկի, ճիշտ է։ Գնում է հիվանդանոց ենթադրենք, հա, կամ բժշկի։ Եվ ի՞նչ անում։ Բժիշկը ասում է, գնաս, այս դեղը կխմես, կամ ասում արի հիմա սրսկենք, ինքը ի՞նչ ասում։ Չէ, ասում է, բժիշկ ջան, դու ի՞նչ ես հասկանում։ Ես լսել եմ, որ ես ինչ խոտ պտի ուտեմ, հա, կամ ես իմ ինչ բան նոր բուժեմ։ Այդ բժիշկը ի՞նչ կասի այդ մարդուն։ Ասի գնա տղա ջան, գնա, ինչ գիտես, արա բուժվի։ Չէ՞։ Շատ հաճախ մենք սենց ենք անում։ Աստուն ասում ենք, Տեր Աստված, ես բանը սենց արա, Աստված ասում է, սենց պետք է անեմ, ասում ենք, չէ։ Իմ ուզած էդի չի, ես գիտեմ, որ սենց պետք է լինի։ Աստված ասում է, գնա, տես թող լինի քեզ։ Չէ՞։ Իսրայելը գնում էր կուրքերին էր պաշտում, հետո Աստուն էին կանչում, Աստված ասում էր, գնացեք, ու որ կանչենեք այդ կուրքերին, թող գան, ձեզ փրկեն։ Հեսա Ասորիստանը գալու է ձեզ բոլորիդ մորթի, ասում են, Տեր Աստված մեզ փրկի, ասում ենք, չէ։ Ես ձեզ ասել եմ, ես արեք, են արեք, որպեսի փրկվեք, չէ, դուք ասում եք, չէ, մենք մեր ուզածը պետք է անենք, դու ինձ մեզ փրկի, գնա ու որ զոհես մարդուցե ու կուրքին, որ պաշտենես, թող ինքն էլ քեզ փրկի, թող փրկի, տես չի, հիմա ես գնացել եմ բժշկի, հիվանդություն ունեի, ոտքերս ուռել էր, սկաներ դարա և կարմրել էր, ով ինձ տեսավ իմ բարեկամներից ծանոթներից, մեկ ասեց կրեմ քսի, մեկ ասեց յուղ քսի, մեղր քսի, ես շատ գիտեմ, ով ինչ ասեց քսի, որոշ բաներ քսում էի, բայց չէր ասում, որովհետև իմ ոտքերը հիվանդ չէր, իմ ներսը ինչ-որ հիվանդություն կար, որ տվել էր ոտերիս, և գնացի ինչ-որ բժշկի, ասեց երակները տա ուռած, գնացինք նորմալ էր երակներս, մեկ ասեց սիրտը տաված, գնացինք սիրտս լավ էր, մեկ ասեց ես իմ ինչա, մի խոսքով էլի, այսինքն բժիշկները կան, որ բան չեն հասկանում, վերջը ինչ-որ մեկը ասեց սենց լավ բժիշկ կա, գնանք ես լավ բժշկի մոտ, ես էլ ասեցի, եթե ես լավ բժիշկ կա, էլ անալիզ, մանալիզ չպետք է եկալ, երեք հատ հարց կտա ինձ, կպարզի։ Ես ոնց որ բան աներ, բայց Աստված տենց դասավորեց, որ հենց տենց էլ լինի։ Մտանք ներս 3-4 հատ հարց տվեց, ասաց սենց բան ա լինում մոտդ, հա, սենց բան ա լինում մոտդ, հա, սրանից հետո սենց ա լինում, ասի, հա, պարզ ա ասեց։ Ու ասեց իմ հիվանդությունն ինչ ա, վերջը սկսեց, դեղ, ու սենց անում, ասում ա, սկսեց դեղերը գրեց, բան մեկ էլ ֆրազ նայեց ինձ, ասում, տղա ջան, ինչ որ ասեմ կանես, զարմացած ասում, այ մարդ, ասում բժիշկ ջան, բայց եկել եմ մոտդ, որ չպետք է անեմ, խեմ եկել, հերատունը կնստեի, իմացածը կան էլի, ես իմ ասում, լավ, վերջը, դեղերը գրեց, բան, եկատուն դեղը բացել եմ, մի հատ էլ դեղա գրել, բացել եմ, կարդում եմ, մի հատ գժի դեղ, գրածա, որ ես դեղը խմես, ինքնասպանության ցանկությունը առաջացնում մոտդ, ես իմ ինչ առաջ, էլ չեմ ասում, որ բոլոր օրգանները իշքան կա ու չկա ներքին օրգաններ, սա փչացնում է, ասում ես ի՞նչ դեղը գրել, մարդես մարդը, ասեց, կարդում եմ ես դեղը, ռեցեպտը, բան, հետո այդ բժշկուին, որ առաջնորդել էր այդ բժշկի մոտ, ասեց, այ վարդան ջան, քո հիվանդություն ես ծանր ա, ի՞նչ պտի սա փչացնի քեզի, քմի ազում է հիվանդություն բուժի, ոչի բան չի փչացնի, մի վախեցի, ասեց, հանգած մի տեղ էլ փչանա, հետո հետի կբուժենք, ոչինչ, հիմա դու ոնց որ ասաց, մահվան ու կյանքի հարցա, դու ինչ-որ օրգանիտ մասին ես մտած, Փառք Աստծո, Աստված ամեն բան դասավորեց, ոչ մի տեղ էլ չփչացավ, նույնիսկ բժիշկը չի ավարտում մինչև նա իր աշկերին, անդադար ուղարկում ասում է գնա աշկերը ստուգի, ասում այ բժիշկ ջան, ստուգել եմ 100%, ասում հնարավոր չի, պիտի փչանաք աշկերը, գնա ստուգի, վերջը 100 անգամ գրգեց այդ բանը, իգամստեղ ավարտում, ընդեղ ավարտում, ուզում է սա ուրիշ հարց է, սա ուրիշ բան է, բայց ուզում եմ ասել, որ բժիշկին վստահում ես, գիտես, որ լավ բժիշկ է, չէ, իր ասածը անում ես, հիմա մենք մեղքի հիվանդություն ունենք մեր մեջ, մեղքի թույնը ունենք մեր մեջ, ով է լինելու մեր բժիշկը, Քրիստոս Հիսուսը նա մեր բժիշկը, իսկ մենք վստահում ենք Քրիստոս Հիսուսին, ինքը գիտի լավ ձևերը, թե ինքը մի բան որ տալիս է, ես ասում ահա, ավետարանում գրած է, այս բանը սենց արա, բա որ ես անեմ, բա որ սենց լինի, ոնց որ ես այդ ռեցեպտն էի կարդում, բա որ ես էսի խմեմ, գժվեմ, ինքնասպանում եմ կամ ես իմին, չէ, Հիսուսը գիտի, ամեն մեկիս մի բան է ասում, ավետարանը բոլորի համար է, բայց երբ որ մենք կարդում ենք, Աստծո խոսքը կենթանի է, ամեն մեկիս մի բան կոնկրետ ասում է, այս բանը դու արա,
ամեն մեկի սրտից այդ մի ձևի է խոսում Աստված, չէ՞, որտեղ մենք բոլորս Քրիստոսի մարմինը լինելով ինքը ուզում է որ մենք անարատ լինենք, ամբից լինենք, մաքուր լինենք, որտեղ մենք Քրիստոսին ենք ներկայացնում այս աշխարհին։ Եվ ամեն մեկից մի բան ասում, հպարտության դեմ ասում է խոնարհության դեղը օգտագործի։ Եթե դու հպարտես, խոնարհությունը օգտագործի։ Եթե դու ագահ ես, Աստված ասում է առատա ձեռնություն ցուցաբերի։ Ամեն մեկից մի բան ասում։ Եթե դու նախանձես, Աստված ասում է բան արա, այդ նախանձը թող, լավություն ցանկացի մարդկանց։ Այսպես պիտի մենք ապրենք եւ մեր մեջի մեղքը բժշկենք։ Բայց ամենակարևորը, ահա այստեղ կարդացինք, ասում է, ով որ ինչպես Մովսես անապատի մեջ օծը բարձրացրեց, այդպես էլ մարդու որդին պիտի բարձրացվի։ Այսինքն Աստված մի հետաքրքիր լուծում տվեց։ Աստված մեր բոլորի մեղքը վերցրեց եւ դրեց Հիսուսի վրա, այսպես բարձրացրեց Հիսուսին խաչի վրա, որպեսզի ով որ նրան հավատա, չկորցի այլ հավիտենական կյանք ունենա։ Հիշեք, որ Նահեմեին հետ օծին հավատով, հիշում եք, չէ՞, անապատում հավատով էին նրան, ով որ չհավատար ասել է մարդ երկաթ չէր, տղենցի կտորն ինչա, որ ինձի բուժի, ընդեղ կախած, ես ֆռա մենքում եմ, կամ էլ սխմենտ, մեկին կանչեմ ասեմ արի բանարատքի բան, հա, տղենցին չնայեր, չէր բուժվելու, բայց ով էր նայում տղենցին, բնականաբար ով որ հավատում էր այդ խոսքին, չէ, և նայում են և բժշկում են, ահա այսպես էլ, եթե մենք հավատում ենք, որ մեր մեղքը դրվել է Քրիստոսի վրա, Քրիստոսը մեր տեղը չարչարվել է, մեր փոխարեն վարձը տվել է, եթե մենք հավատանք, պետք է փրկվենք, որպեսզի ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Մենք գնում ենք հիվանդանոց, բուժվում ենք, մեր եկեղեցին էլ արդյոք հիվանդանոց լինի մեզ քրիստոնյաներիս համար, որտեղ ամեն իրակի, ամեն այս օրերին Աստծո խոսքն է կարդացվում, մեր դեղերն են մեզ տալի, մեզ ռեցեպտները մեզ տալիս է, որպեսզի մենք ապրենք, կարդանք, օգտագործենք այս դեղերը և ապրենք այս դեղաբույսերը կամ դեղերը։ Մյուս մի բան էլ կա, գիտեք, ասենք ռեցեպտը գրած տվել են, ես վեկալում կարդում եմ, ասում է բանը, գլուխացավի դեպքում անալգին խմի, հա, չգիտեմ ինչ է, ես բժիշկ չեմ, ենթադրենք, կամ բան խմի, ճնշումդ բարձացել է, կապոտ են խմի, ես կարդում եմ, ասում է, հա, լավ է, դնում եմ այս կողմ ու պարկում եմ, հետո լավացա, կարդացի իմացա ձևը, լավացա, ինչ պետք է անեմ, պիտի դեղը խմեմ, չէ, մենք շատ հաճախ սենց ենք, գիտեք, կարդում ենք, ասում ենք, ահա, գրածա, ով որ Հիսուսին հավատա, կփրկվի, է, փրկվեցի, իմացա ձևը, բայց փրկվեցի, պետք է անեմ, որպեսզի փրկվեմ, այս այ ինչպես դեղը, որ կարդում ես, պետք է խմես, ոչ թե այդ ռեցեպտն է քեզ փրկում, այլ այդ դեղն է քեզ փրկում, որ խմում ես, բժշկում, ոչ թե փրկում։ Այնպես էլ ավետարանը, որ կարդում ենք, չպետք է ուղղակի մեր մտքի մեջ պահենք, հա, եթե Հիսուսին հավատան, կփրկվեմ, դա լավ է, բայց հավատում ես արդյոք, այս է հարցը, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված տվեց իր միածին որդուն, այնքան է մեզ սիրում, որ իր որդուն տվեց մեզ համար, որպեսզի զոհվի, որպեսզի չարչարվի։ Ինչի չենք հավատում այս Աստծուն, ինչ ենք մեր մտքի մեջ ինչ-որ Աստված պատկերացնում, որը մեր լավը չի ուզում, ինչ ենք մենք մտածում, որ Աստված ինչ-որ բաներ է մեզնից պահանջում, ինչ-որ բան է մեզնից պետք Աստծուն։ Սիրելիներս, Աստծուն ոչ մի բան պետք չի, ինչ-որ մենք ունենք ինքն է տվել, հլա ավելին է տալու հավիտենականի մեջ։ Աստված ինքը կատարյալ է, իրան ոչինչ պակաս չի, իրան ինքը ոչ մի բանի կարիք չունի։ Մի մտածեք, որ մենք ադարժենյա ենք անում Աստծուն ինչ-որ բան անելով, ինքը ինչ-որ ասում է մեր համար ասում, մեր բժշկության համար ասում, մեր մեղքերից ազատվելու համար ասում, որպեսզի մենք փրկվենք, ինքը նույնիսկ իրա որդուն զոհեց սրա համար, որպեսզի ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված մեզ կանչել է, որպեսզի հավիտենական կյանք ունենա, որովհետև Աստված իր որդուն չուղարկեց աշխարհ, որ աշխարհը դատի, այլ որ աշխարհը նրանով փրկվի։ Հիսուսը եկել է, որպեսզի մեզ ցույց տա մեր մեղքերը, բայց ոչ թե նրա համար, որ մեզ դատի, այլ որպեսզի մենք հրաժարվենք մեր մեղքերից ու մեզ փրկի։ Աստված պարզ ասում է մեր մեղքեր, ասում է, որ մենք մեղավոր ենք։ Հիմա այսօր գնայի բժշկի մոտ, բժիշկը ասել, ոչ մի բան չկա, տղա ջան, լավ է, գնա արախ խմի, նարկոտիկ ընդունի, ցավերը չես զգա, կանստի կգնա։ Շատ հաճախ այսպեսի բժիշկներ են մեզ առաջ, այսպեսի բժշկություններ են մեզ առաջ, բայց բժիշկը ասես, քո ասես, դու տես մի ծիծաղի, ես տես ուրախացել էի, որ ինքը գտել էր իմ հիվանդությունը, մտածում էր տես ծիծաղում է, բայց չէի ծիծաղում, ուղղակի ուրախացել էի, որ վերջապես գտնվեց։ Ասում է, դու տես մի ծիծաղի, շատ լուրջ հիվանդություն է, քո հիվանդությունը, պարզ ասես մարդը,
Եվ Հիսուսը ասում է, շատ լուրջ հիվանդություն է քո հիվանդությունը, սիրելիս, այս մեղքն է, այնքան լուրջ է, որ ես իմ արյունը թափեցի, որ ես ներ այդքան լուրջ է, որ ես ստիպված մարմնացա, մարդացա, ես Աստված լինելով մարդ դարձա, որպեսի դու փրկվես, այսքան լուրջ է քո հիվանդությունը, եւ ես ասում եմ այս բանը պարզ, որ դու մեղավոր ես, դու պիտի դժող գնաս, ես չեմ խախտում քեզ, ես քեզ պարզ ասում եմ, որ դու պիտի դժող գնաս, դու պիտի մեռնես, բայց ես եկա, որպեսի հավատաս ինձ ու փրկվես, երանի թե լսեիր, երանի թե հավատայիր, երանի թե մտածեիր, որ դու Աստծուն հոշիվան չես տալու, ամեն ինչ Աստված է քեզ տալիս, եւ իրավորդում, եւ հավիտենական կյանքը, նա ով հավատում է նրան, պիտի չդատապարտվի, եւ ով նրան չի հավատում, արդեն դատապարտված է, որովհետեւ չհավատաց Աստծո միածին որդու անվանը, ով նրան հավատա, պիտի չդատապարտվի, իսկ ով չի հավատում կամ մերժում է Աստծո որդուն, արդեն իսկ դատապարտված է, ոնչո՞վ է դատապարտված, այո, արդեն մեղքը մեր մեջ է, արդեն մենք մեռնում ենք, մենք գնում ենք, ոնց որ օձը կծում է մարդուն, եւ այդ թույնը արդեն իր մեջ է, վերջ, փրկություն չկա, մի ձևի պետք է դրսից փրկվի այդ մարդը, պետք է դեղ ընդունի, պետք է ինչ-որ բան անի, հա, Աստված պետք է իրան փրկի, մեր մեջ է այդ թույնը, արդեն մենք դատապարտված ենք, որ օձը կծում է մարդուն, մեկը 5 րոպե հետո է մեռնում, մեկը 5 ժամ հետո, մեկը 3 օր հետո, այ ենթադրենք, չգիտեմ, թույնի բանից է կախված, դոզայից է կախված, բայց արդեն այդ մարդը դատապարտված է, վերջ, օձը կծեց, ժամանակի հարց է, այդ ձեզ թվում է մեր կյանքը 70 տարի, այդ 3 ժամից ավելա, Աստծո տված հավիտենական կյանքի հետ համեմատած, մի ակնթարթել չի, մենք բոլորս դատապարտված ենք, մենք բոլորս մեռած ենք ժամանակի ընթացքում, բայց Հիսուսն ասում է, չէ՞ թող մեռելները թաղեն իրենց մեռելներին, բոլորն են մեռած են Աստծո համար, որտեղ Հիսուսը չկա, կյանքը չկա մեր մեջ, մեր հոգին, որ մեր կյանքի աղբյուրն է, թունավորված է, փչացած է, եւ Աստված եկավ, Սուրբ Հոգին տվեց, որպեսզի մեր հոգին կենթանանա, որպեսզի մենք կյանք ունենանք, ահա որ Հիսուսին չի հավատում, արդեն դատապարտված է, արդեն այդ մեղքերը իր վրա են, եւ մեղքի վարձքը մահա եւ հավիտենական մահ, որովհետև չհավատաց Աստծո միածին որդու անվանը, ի՞նչ էր Աստծո միածին որդու անունը, օծյալ փրկիչ, չէ՞, Հիսուս Քրիստոս, եթե մենք հավատում ենք, որ Աստված օծել էր Հիսուսին եւ ուղարկել էր որպես փրկիչ, եթե մենք հավատում ենք սրան, ահա փրկվում ենք, այս էր իր անունը, փրկիչ, օծյալ փրկիչ, իսկ եթե չենք հավատում, որ հենց Հիսուսն էր, որ Աստված օծեց եւ ուղարկեց աշխարհ, արդեն մենք ներ դատապարտության մեջ ենք մնացել, դրա համար ասում են, բոլոր կրոններն էլ նույնն են ասում, բարի բան են քարոզում, այո, բոլոր կրոններն էլ բարի բան են քարոզում, լավ բան են ասում, բայց ոչ մի կրոններ փրկություն չի տալիս, մեկն է փրկիչը, Հիսուս Քրիստոսը, եթե մենք հավատում ենք, որ Հիսուսն է օծյալը, փրկիչը, եթե իր անվանը հավատում ենք, մենք փրկվում ենք, եթե չենք հավատում, բոլոր կրոնների մարդիկ են, ինչ-որ բարի բաներ ուզում են անել, բոլոր մարդկանց էլ կարելի է դաստիարակել, որ կիրթ պահեն իրանց, լավ պահեն, բայց ներսի մեղքը, ոնց ինչով պտի լուծվի, ես ենթադրենք չեմ սպանում այս մարդուն, բայց ես ուզում եմ սպանել, ես դաստիարակված եմ, որ սպանելու լական սուտ չեմ խոսում, կամ դաստիարակված եմ, որ այսպես ինձի կիրթ պահեմ, այստեղ լկտի բաներ չխոսամ, ես իմ դաստիարակությունը այսքան հերիքում է, բայց իմ ներսի մեղքը, բայց իմ նախանձը, բայց իմ ատելությունը, բայց իմ ընչակհաղթությունը, իմ հպարտությունը ո՞վ է տեսնում, ոչ մեկը չի տեսնում, բայց մեկը կա, որ տեսնում է, չէ՞, եւ Աստված տեսնում է, եւ Աստված ուզում է այդ հիմքը բուժի, մեղքը բուժի, դրա համար կրոնները լավ բաներ են, բայց փրկության չեն տանում, Հիսուսն է միայն, որ փրկիչը, օծյալ Քրիստոսը, եւ սա է դատաստանը, որ լույսն աշխարհ եկավ, եւ մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, որովհետեւ իրենց գործերը չար էին, գիտեք, մեր հագուստը, որ կեղտոտվում է, տանում լվում ենք, բան այսպես օգտագործում ենք, էլի, 1-2-3 անգամ, բայց դեպք է լինում, որ նենց է կեղտոտվում, որ հնարավոր չի լվալ, պետք է շպրտես, ենթադրենք ընկելես մազութի մեջ, կամ չգիտեմ, մի խոսքով, այնպես դեպքեր է լինում, որ ասում ես, էսի ավելի հեշտ է, ես գցեմ նորը առնեմ, քան թե լվամ, չէ, եւ այսպես մեր հոգիները, ուրեմն, այնպես են կեղտոտվել, այս մեղքը այնպես է մեզ փչացրել, որ հնարավոր չի, որ մենք բանանենք, նորից լվանք եւ օգտագործենք, պետք է փոխենք, ասում են, նոր սիրտ ստեղծի, նոր հոգի, նոր հոգիի մեջ, Տեր Աստված, այդ հինը Աստված չի ուզում օգտագործենք մենք, ասա մի կողմ է դի, մեր խավարը այնքան շատ է, որ մենք խավարն ենք սիրում, մենք սիրում ենք անբնական բաներ,
Մենք բնականից Աստված մեզ ստեղծել է բարի։ Բնականից Աստված մեզ ստեղծել է իր կերպարով եւ նմանությամբ։ Բնականից Աստված մեզ սիրող էակներ է ստեղծել, բայց մենք ատելությամբ լեցուն ենք։ Աստված մեզ ստեղծել է բարի, բայց մենք չար ենք։ Չէ՞, ասում եք դուք որ չար եք ձեր ծավակներին բարի բան։ Աստված նայում է եւ գիտի որ մենք չար ենք։ Բնականից Աստված մեզ ստեղծել է որպեսզի կյանք ունենանք, ապրենք, բայց մենք մահն ենք ընտրում։ Մեր ամբողջ գործերը մահն ենք ընտրում։ Մահն են, մահվան են տանում։ Շատերը ասում են, ո՞նց կհավատանք, ո՞նց կմտածենք, որ Սատանա կա կամ չկա։ Նայեք, քանի միլիարդ մարդ ապրում է աշխարհում։ Ենթադրենք 6 միլիարդ, չէ՞, դրանցից քանի՞ն են ծխում։ Ենթադրենք 4 միլիարդը ծխում են կամ 2 միլիարդը։ Ուրեմն 2 միլիարդ ապացույց ձեզ, որ Սատանա կա։ Մարդը ինչի՞ է ծխում։ Ինչա մարդը ինքերան փչացնում, հələ հերիք չփչացնում այն ինքերան, միացել փողա տալի դրա համար։ Չէ՞։ Դե բացատրեք դա ինձ խելքով։ Եթե չարի զորություն չկա, եթե Սատանա չկա, ո՞ս կարա մարդը, նորմալ մարդը ինքը իրան թունավորի, դրա համար փողուցի։ Բացառված է։ Ահա ձեզի ապացույց, ահա ձեզի եւ բաներ, որ մարդիկ անում են, մենք նայում զարմանում ենք։ Շատ հաճախ մենք են անում զարմանում ենք։ Ո՞նց է որ անում ենք։ Ո՞նց է որ այդ մարդը տես բանանում։ Այդ մարդը չի անում, իրա մեղքը իրա մեջի ստիպում է, որ ինքը այդ բանը անի։ Այս մեղքի հարցը պետք է լուծվի, որ Աստված այսօր ուզում է, որ մենք այս մեր մեղքի հարցը լուծենք։ Արտաքին այսպեսի կրեմներով, բաներով ոչի թույնը չես կարա փրկես։ Պետք է ամբողջ արյունը փոխվի, պետք է այս հակաթույնը գտնվի, եւ Հիսուսը այսօր առաջարկում է ինքը առաջարկում է իր մարմինը, իր արյունը, որպեսզի մենք ուտենք եւ կյանք ունենանք։ Առաջարկում է մի հավատ, փրկարար հավատ, ոչ թե այսպես ուղակի հավատում ենք, որ Աստված կա, կամ ուղակի հավատում ենք, որ Քրիստոսը փրկի չէ։ Փրկարար հավատ, այսինքն ապրենք այն կյանքը, որ Քրիստոսն առաջարկում։ Քրիստոսը մեր մեջ, ինչպես Պողոս առաքյալն է ասում, ապրում եմ արդեն ոչ թե ես, այլ Քրիստոսը իմ մեջ։ Եթե Քրիստոսը իմ մեջ ապրի փոխարեն, ես փրկված եմ։ Եվ այսպիսով մարդկանց սիրտը, մարդկանց հոգին, որ Աստված ստեղծել է իր նմանությամբ, իր պատկերով, ազատ, բարի, այսպես լավը, ընտիրը, մարդը փչացրեց այն աստիճանի, որ դարձավ Սատանային նման համարը, օձի նման դարավ մարդը։ Մարդիկ արդեն չարն են սիրում ավելի, որտեղ իրենց գործերը չար են։ Բայց ամենաչար մարդու մեջ են, գիտեք, այդ Աստվածային այդ նմանությունը ու պատկերը կա։ Դրա համար մենք գիտենք պատմությունից, գիտենք նաև մեր կողքերից, գիտենք նաև մեզ, որ Աստծո խոսքը զորավոր է ամեն տեսակի կարծրսի փշրելու, ամեն տեսակի չարի հաղթարելու։ Եթե մենք խոսենք մարդկանց եւ ցույց տանք մեր հավատը, մեր կենթանի հավատը, մի գուցե Աստված այցելություն անի։ Մենք ոչ դարձի եկան։ Ինչ որ մեկը մեզ ասեց, տեսանք այդ մարդու կյանքը, չէ՞։ Հավատացինք Աստծուն, երբ որ հավատացինք Աստծուն, տեսանք մեր մեղավոր վիճակը, երբ որ տեսանք, որ մենք մեղավոր ենք, մեղա եկանք, անկեղծ սրտով ապաշխարեցինք, ասեցինք մենք դարձ ենք գալիս, ես մեղքը չեմ գործելու, ես մեղավոր կյանքով չեմ ուզում ապրեմ, ես ուզում եմ Աստծո ավետարանով ապրեմ, եւ Աստված լուսավորեց մեր ներսը, Աստված մեզ առաջնորդում է դեպի ավետենական կյանքի։ Ահա այսպես էլ մենք պետք է լույս լինենք մարդկանց համար, մարդիկ մեր միջոցով պետք է տեսնեն, որ իրանց ներսը խավար է, իսկ որ մարդը լույսի է ձգտում, բարի բանի է ձգտում, դա ցանկացած մեկը կարող է տեսնել։ Ամենասրիկա մարդուն, ամենալկտի մարդուն, որ հավաքվում են ընկերները, գողում են, ի՞նչ են ասում։ Ասում են՝ «Մալադես, դու լավ սրիկա ես, դու լավ խապեփա ես, հա, որ բաժակ են խմում»։ Ի՞նչ են ասում։ Ասում են՝ «Դու ազնիվ ես, չէ՞, դու շատ լավ տղա ես»։ Ի՞նչ են ասում գողում։ Մարդը ուզում է ասել, որովհետև գիտի, որ սա է ճիշտը։ Մարդու մեջ էս բարյական օրենք, որ Աստված ձեր մարդը գիտի։ Իշկան լկտի լինի, իշկան խապեպա լինի, գող լինի, թալանչի լինի, երբ որ հավաքվում են, ասում են՝ դու լավ տղա ես, դու ազնիվ ես, դու բարերար ես, դու օգնում ես մարդկան, ինքն ասում է՝ հա, հա, բան, չնայած գիտի, որ տենց չի, բայց իր մտքում ուզում է տենց լինի եւ ինքը իրան խափում է, որ ինքը տենց է։ Այսինքն ամեն մեկիս մեջ կա այս բարի, այս Աստծո այս հոգու կայծը, ոնց որ ասած։ Դրա համար ոչ մի մարդ անհույս չի։ Մի մտածեք, ես ինչ անհույս ա, վերջ։ Դուք միշտ աղոթքար եք այդ մարդու համար, ձեր թշնամիների համար աղոթքար եք, ձեր բարեկամների համար աղոթքար եք, Աստված մի օր այցելություն կանի։ Իսկ եթե մարդը մինչև վերջ համառի, ուզենա Սատանա հետ լինի, Աստված մարդուն ազատ է ստեղծել, ուզում է կլինի իր ուզածի հետ, բայց Աստված շանս է տալիս, քանի մենք ապրում ենք, քանի Քրիստոսը երկրորդ անգամ չի եկել արդեն որպես դատավոր, հիմա եկել է որպես փրկիչ, քանի չի եկել այդ ժամանակը կա, եկեք օգտագործենք այս ժամանակը, թե մեր ներսը մաքրելու համար Քրիստոսի արյունով, թե մեր հարևանների, բարեկամների, մեր թշնամիների համար աղոթելով, որ Աստված իրանց էլ այցելի
մեր երկրինը լայցելի, մեր ժողովրդին, մեր եկեղեցում, որպեսի Աստված արդություն տա, որպեսի փառավոր իր Սուրբ և պատվական անունը, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն փառք, ամեն։ Ամեն։